911 արտակարգ հեռախոսահամարը վերջին 1 տարում արտակարգ քանակի 1.404.000 զանգ է ընդունել։ Այս տարի նախորդ տարվա համեմատ աննախադեպ 8509 հրդեհներ են եղել մեծ մասը խոտածածկ տարածքներում։ Տարվա 2 ամենախոշոր Ձյունիք սառնարանում ու Վեգա առևտրի կենտրոնում բռնկված հրդեհներին հրշեջ փրկարարները գործել են գերազանց։ Արտակարգ իրավիճակների նախարարի գնահատականն է ենթակաների աշխատանքին։ Գերազանց, պարտեվադրվեցին, այո, երկու փրկարար, ինչպես իմացաք, մեքենաներով խպեցին։ Գերազանցիկների կողքին, սակայն, աշխատանքում թերացողներ էլ կան, Ցոլակյանն ասում է, անջիգյար հրշեջը նորմալ հրշեջի կողքին տեղ չունի, նրանք կլինեն կառույցում սպասվող օպտիմալացման ցուցակում։ Նախարարը սրտնեղում է, երբ մեկը չարչարվում է, մյուսները ցույց են տալիս իբրև թե աշխատում են։ Իսկ իրական աշխատողների աշխատանքը գնահատվում է կրակի մեջ, թե անձրևի տակ գիշեր ցերեկ աշխատող հրշեջ փրկարարների աշխատավարձը բարձրացել է 50% ով 80,000-ից դառնալով մոտ 130,000։ 29% ամբողջ բանը աշխատավարձի ֆոնդի ավելացում եղավ փրկարար ծառայության, և դրա մեջ շատ ավելի բարձր տոկոս կազմեց շարքային անձնակազմի մինչև ավակ ենթասպա կոչումներ ունեցողների աշխատավարձի բարձրացումը, դա 52% կազմեց մոտավորապես ամենաներթևի օղակինը, և դրան աշնանաբար պակասելով բարձրացավ մինչև ամենաբարձր օղակը, որտեղ արդեն կազմեց սպայական անձնակազմին 5%։ Արտակարգ զանգերով արտակարգ դեպքերի շտապողային համակարգը տեխնիկական հագեցվածության խնդիր ունի, բայց աստիճանաբար պարկը վերազինվում է։ Պարզագույն գործիքների ջրատար մեքենաներից մինչև տեխնիկապես հագեցած հրշեջ մեքենաներ ու ամենասպասվածը, առաջիկայում այնը նաև ուղաթիռներ կունենա։ Ռուսական ծրագիր կա, Ռուսաստանի հետ ունենք նույն համաձայնագիրը, որով 26 մեքենայի մասին է խոսքնում, սպասում ենք դրանց այս տարվա վերջին։ Եթե դա լինի, բավականին փոխում է պարգը, նորանում է, բայց դա վերջնական չի, այն իմաստով, որ դա չի փակում մեր բոլոր բաստեղերը։ Ուղադրիրը հետ կաված, ես մի թեթև ասեցի, ես չեմ կարող պարագրել ամբողջությամբ ծածել, թե ինչ ձևով պետք է դա արվի, բայց ուղադրիրների հարցը լուծում կստանա։ Մոտավորապես 4-ի մասին է խոսքը գնում, տեսնենք ինչ կլինի։ Ժանտետ չեմ կարող ասել։ Վերջին 1 տարում կատարած աշխատանքի ձեռքբերումների կողքին դեռ չլուծված խնդիրներ կան։ Նախարարը ձգտում է բարելավել հրշեջ փրկարարների բնակարանային պայմանները, դա ապագայում։ Հիմա բացի իր ղեկավարած կառույցի մասին հարցերից, այլ ասենք քաղաքական հարցեր, ով ինչի համար հրաժարական տվեց, չի մեկնաբանում։ Ասուլիսին հնչեցրածը, թե ԱԱՑ տնօրենին ինքն է երաշխավորել, այլ բանի մասին էր ասում է։ Չէ, դրա մասին չի խոսքը, խոսքը ինչի մասին է։ Խոսքը ուրեմն ազգային անվտանգության մարմիններ ընդունվելուց, յուրաքանչյուր երիտասարդ, որ ընդունվելու արդեն ժամանակն է գալիս, թղթերը պատրաստում են, այսպես ասեմ, գործերը ուսումնասիրում են, ժամանակ որևէ հին աշխատող կամ ճանաչող մարդ երաշխավորի, պետ երաշխավորի, որ այդ մարդուն երաշխավորում, որ կարող է դառնալ ազգային անվտանգության աշխատող։ Դա եղել 2000-ին, չեմ հիշում, երբ ընդունվել Վարեցյանը, այդ ժամանակ ես երաշխավորել եմ, որ ինքը ընդունվի ազգային անվտանգության մարմիններ, աշխատանքի։ Մնացած երաշխավորությունները, որ իրենք հասկացել են կամ սխալ են հասկացել կամ ճիշտ են հասկացել, սխալ է, որովհետև ես այլ երաշխավորություն չէի կարող ունենալ։ Ինքը Ցոլակյանը հրաժարական չի տալու, ասում է, շարունակելու է աշխատել, այնն էլ օր-օրի զարգանալու է, առաջնորդվելով միայն այն համակարգի, այնտեղ աշխատողների, Հայաստանի ժողովրդի ու Հայաստանի ազգային շահերով։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։